Iată, am fost el Gergus Emitsi Masin, voron caravracuile în Vesceres, Gergus noi muiația în Antnerum, aracine da lui Smoleno o campo iiția asfantia Masin zeguțne. Isi e grort, Washington de agaivat, mira vanagan garuții zeguțne, hai agripinegan banacționeri veraverial, ca șești zânelov imnatanum, lenai în rapali harțivra. O campon iiț zeguțum, Abatsume vor այն arac vor այսօր ադրբեջանը իրականացնում է Արցախում, դա ցեղասպանական arac է. Անգախ դրանից, թե այնտեղ զոհեր կան թե չէ. Նա իր զեկույցը գարուցում է ՄԱԿ-ի ցեղասպանությունների նախարտերման կոնվենցիայի դրույթների հիման վրա, որտեղ ցեղասպանությունը ունի իր հստակ սահմանումը. Այնտեղ նշվում են այդ կոնվենցիայում 5 առարկներ, որոնց իրականացման դեպքում այդ առարկները որակավորվում են որպես ցեղասպանություն. Օկամպոն իր զեկույցը կառուցում է այդ 5 առարկներից երրորդի վրա, որտեղ հստակորեն նշված է, որ ցանկացած երկիր կամ կողմ, որը ինչ-որ մի խմբի նկատմամբ կստեղծի նվատակային մտածված այնպիսի պայմաններ, որը կարող է բերել այդ խմբի մասնակի կամ ամբողջական ոչնչացմանը, ապա դա ցեղասպանական առարկ է։ Եվ իրոք, այնինչ այսօր կատարվում է Արցախում, ամբողջությամբ ձևավորվում է ահավասիկ այս, ուրեմն, դրամապանության այս ձևավորման մեջ։ Օկամպոն բավական մեծ հեղինակություն է աշխարհում, նրա խոսքը լսում են, ուշադրություն են դարձնում, նա եղել է միջազգային քրեական դատարանի ստեղծման ակունքներում, առաջի օրվանից այնտեղ է եղել, այդ կառույցի ամբողջ դատախազական հիմքն է դրել, և ինքը անձնապես նաև դատախազական աշխատանք է արել, հետապնդելով աշխարհի տարբեր կողմերով իրականացվող քրեական առարկները։ Ես 3 հնարություն ունեցա հանդիպել Օկամպոյի հետ, նրա հետ մոտ 2 ժամից ավելի զրույց եմ ունեցել, Օկամպոն բավական վճռական է այս հարցում և անգախ ամեն ինչ ուզում է այս հարցը տանել մինչև վերջ։ Նա շուտով լինելու է Վաշինգտոնում, Նյու Յորքում, ելույթներ է ունենալու, հոդվածներ է գրում և ուզում է վստահ լինի, որ Ադրբեջանը անպատիժ չի մնա իր այս առարկի համար։ Օկամպոն նաև խորհուրդ է տալիս մեզ հայկական կողմին, որ այս գործոնը անպայման օգտագործել նաև հայ-ադրբեջանական բանակցություններում, որտեղ սա արդեն քաղաքական գործոն է և կարող է իրոք հեղում մտցնել ամբողջ քաղաքային գործընթացում։ Երկրորդ զեկույցը, ինչպես նշեցի, դա Վաշինգտոնում տեղակայված մի իրավաբանական կառույցի զեկույցն է։ Այս իրավաբանական կառույցը պրոբոնո կառույց է, անվճար խորհրդատվական ծառայություններ է մատուցում աշխարհում ընթացող տարբեր կոնֆլիկտների շուրջ բանակցություններում մասնակից կողմերին։ 2000 թվականներին նրանք ծառայություն են մատուցել նաև մեզ բանակցությունների ընթացքում և իրենց հիմնական ուրեմն գործունեությունը հենց վերաբերում է դրան, որպեսզի կարողանան իրենց խորհրդատվություններով այնպիսի պայմաններ ստեղծել բանակցություններում, որը կարող է բերել առավել արդար և կայուն խաղաղության բանակցող կողմերի միջև։ Վերջերս հրապարակած զեկույցում նրանք քննադատաբար են մոտենում արգա այսօր Ղարաբաղի հարցի վերաբերող օրակարգային հարցին, որտեղ դրվել է մի շատ անհետեր ձևադրվում, ասելով ձևադրվելով այն որպես Լեռնային Ղարաբաղի և բնակչության անվտանգության իրավունքների խնդիր։ Նրանք բնդում են իրենց զեկույցում, որ այդ երկու կարևորագույն հարցերի քննարկումը վակուումի մեջ չի կարող ինչ-որ բուծման բերի։ Անվտանգություն և իրավունքներ սրանք կարևորագույն խնդիրներ են, որոնք ապահովելու են այդ ժողովրդի կենսունակությունը։ Դրանց քննարկումը նման վակուումի մեջ առանց ունենալու ինչ-որ մի շրջանակ կոնտեքստ չի կարող արդյունք տալ։ Եվ նրանք մտնում են, որ այդ կոնտեքստը, այդ շրջանակը հենց այդ ժողովրդի ինքնորոշման իրավունքն է։ Եվ այդ իրավունքը պետք է անպայման լինի օրակարգային խնդիր։ Զեկույցը բնդում է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ունի նվազագույնը իրավունք ունենալու
ներքին որոշում։ Տան վազակույնը, որ նրանք արդեն ունեն, սրա մասին որևէ վեճ կասկած չի կարող լինել։ Տան վազակույնը։ Եվ որպես հետևանք դրան, նրանք մտնում են, որ անպայման օրակարգում ներառված պետք է լինի այն փաստը և հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը սովետական շրջանում ունեցել է ինքնավար կարգավիճակ, և դա պետք է ծառայի որպես նվազագույն շեմ, որի վրա պետք է կառուցվի ցանկացած քննարկում, որը կարող է վերաբերվել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ավագային նրանց ճակատագրին։ Սա այս անկախ կառույցի կողմից առաջարկված բնդումն է, որը գտնում են, որ միայն այս ճանապարհով հնարավոր կլինի հասնել կայուն խաղաղության Հայաստանի և Ադրբեջանի միջև, որը երկապահովի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները։ Նրանք որևէ կերպ չեն բնդում ինչ-որ միլուծման վրա, նրանք պարզապես առաջարկում են օրակարգային ձևափոխումներ, նրանք առաջարկում են այսօր բանակցային նարատիվի փոփոխություն, որ անպայման օրակարգային հարց դառնա ինքնորոշման իրավունքի խնդիրը և որպես օրակարգային կետ մտնի, որ նախկինում այդ ժողովուրդը ունեցել է ինքնավար մարզ, որի վրա պետք է կառուցվի ամբողջ բանակցային դրամապանությունը։ Այսիկ երկու զեկույց, որոնց համադրումը, նրանց համատեղ օգտագործումը, ճիշտ օգտագործումը ես համոզված եմ, որ իսկապես կարող է հեղում մտցնի բանակցային ամբողջ գործընթացի մեջ։ Այսօրվա բանակցային դրամապանությունը ոչ մի լավ տեղ չի կարող տանել, դա չի կարող հանգեցնել ինչ-որ լուծումի։ Այդ ես մի շաբաթ է, որ արդեն Միացյալ Նահանգներում եմ գտնվում, հանդիպում եմ տարբեր մարդկանց հետ, զրուցում եմ, հանդիպում եմ հայկական կառույցների ներկայացուցիչների հետ, կառույցներ, մարդիկ, որոնք հայաստանյան գաղթյան առաջի օրվանից եղել են Հայաստանի կողքին, ներդրում ունեն Հայաստանի պետականության մեջ և միշտ արգելում օգնել են Հայաստանին Հայաստանի արտաքին քաղաքական խնդիրների առաջ մոման և նաև այդ խնդիրների լուծման մեջ։ Այդ մարդիկ այսօր ուզում են այս երկու հարցերով էլ միջանցքի բացման և նաև հայ-ադրբեջան բանակցություններում օգնել, և նրանք հասկանում են, որ այսօր առկա այդ օրակարգը, դա չի կարող լուծում դալ հարցին, և նրանք փորձում են այդ բանակցային նարատիվի փոփոխության վրա աշխատել։ Բայց այդ բոլորը ինձ մի հստակ բան են ասում, որ երբ նրանք աշխատում են իրենց կառավարությունների հետ, որտեղ համոզելով այս մտքի մեջ, նրանք փախում են ինչ-որ մի հաստ պատի, և այդ պատը Հայաստանի իշխանությունների թիրքորոշումն է։ Երբ նրանք դիմում են իրենց կառավարություններին, իրենց կառավարությունը պատասխանը լինում է միանշանակ, որ այն ինչ դուք եք ուզում, չի համապատասխանում այն ինչ ուզում է Հայաստանի կառավարությունը, այստեղ հակասություն կա, և մենք չենք կարող այդ բան անել այն ինչ, որ Հայաստանի իշխանություններն են ուզում ետ ցանկանում։ Այստեղ հարց է տակում և մի հրամայական, որ մենք և ներսից և թրսից պետք է բարտադրենք, որ այսօր Հայաստանի իշխանությունները փոփոխություններ մտցնեն իրենց մոտեցումների մեջ։ Նիկոլ Փաշինյանի կողմից Պրագայում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը Արցախը ներառյալ ավերներ է գործում, դրանում կարող եք չկասկածել, դա հիմնական խոչընդոտն է, որ այսօր գոյություն ունի։ Մենք պետք է բարտադրենք ուղղակի Փաշինյանին, նրա կառավարությանը, որպեսզի հետ կանգնեն այդ քայլից։ Կա դրա դիվանագիտական ձևերը, դա հնարավոր է անել, նախկինում եղել է, Ադրբեջանը ինքը հետակամքնել որոշ բանորվածություններից ժամանակի ընթացքում, նույնը այսօր Հայաստանը կարող է անել, և դա անպայման պետք է անել, եթե մենք ուզում ենք ինչ-որ այս բանակցությունները դնել առավել նորմալ գունի մեջ։ Նայք, այսօր աշխարհում գոյություն ունի 40-ից ավել ինքնորոշման շարժումներ, էթնիկ կոնֆլիկտներ, մի մասը եկել է հնից, մի մասը նոր են սովետական միության փլուզումից հետո, այդ բոլորի շուրջ բանակցություններ են ընթանում, մեծամասամբ խաղաղ պայմաններում, և այդ բանակցություններում որևէ կողմ, որևէ ազգ, որևէ երկիր, պետություն դեռևս չի հրաժարվել գամովի իր
ինքնորոշման իրավունքից։ Մենք հայերս առաջինն ենք լինելու։ Ասեմ նաև, որ այս վայրությամբ աշխարհում գոյություն ունի 120 ինքնավար կարգավիճակ 40-ից ավել երկրներում, տարբեր մագաղթագիր ինքնավար վիճակներ, բարձրից մինչև ավելի նվազը։ Այն, ինչ այսօր առաջարկվում է Արցախին, դա հացի փոշանքներ են, ընդամենը խոսում է նրանց անվտանգության և իրավունքների մասին, և Ադրբեջանը այդ հարցում իր նախնական դված առաջարկության մեջ ընդամենը ասում է, որ ինչ որ NGO-ներ, ոչ կարավարական կազմակերպություններ, երևի ադրբեջանական նկատի ունեն, պետք է հետամուտ լինեն, հետևեն, որ Ադրբեջանում բնակվող հայերի իրավունքները և անվտանգությունը ապահովվի Ադրբեջանի օրենքների և սահմանության շրջանակներում։ Սա է, որ այսօր առաջարկվում է հայկական կողմից, համեմատեք աշխարհում ընթացող այլ գործընթացների հետ։ Ես ինձ հարց եմ տալիս, դուք ձեզ հարց տվեք, ինչ է, մենք աշխարհի վերջի միամիտ ժողովուրդն ենք, վերջի տկար ժողովուրդն ենք, վերջի ամիտ ժողովուրդն ենք, որ մենք պետք է համաձայնվենք ինչ-որ նման բանի, զիջենք մեր դիրքերը, հրաժարվենք Արցախի ինքնորոշման իրավունքից և թողենք վարձապես, որ Արցախը լուծարվի Ադրբեջանի մեջ։ Լեռնային Ղարաբաղի Արցախի ժողովուրդը դառնա Ադրբեջանի սովորական բնակիչ։ Սա է այսօր սեղանի վրա, սա է, որ առաջարկում է հայկական կողմին։ Այս բանակցային նարատիվը պետք է փոխել, և դա փոխելու հիմնական պայմաններից մեկը առաջի հերթին, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հետ կանգնի Պրագայում իր առած հայտարարությունից։ Դրա ձևը կա, ես ասացի, կարելի է դրա վրա աշխատել, բայց որ վեցի դա տեղի ունենա, պետք է ճնշում լինի և դրսից, Սվիրկից, և նաև ներսից, Հայաստանից, և նաև Արցախից, որ Փաշինյանը պատասխանատուն ընսկա, որ նա պետք է փոխի իր այդ նարաթիվը։ Դա դանելու է պատերազմի, որտեղ ինքը ակնկալիքները վարձրացրել Ադրբեջանի մոտ, բայց Ադրբեջանի սպասածը և ուզածը շատ ավելին է այնինչ Փաշինյանը տվել է, այնինչ Փաշինյանը ենթադրում է, և որովհետև Ադրբեջանի այդ մույս ուզածները շատ ավելի դժվար է լինելու տալ, բայց Արցախի հարցում այնինչ տվել են, եթե հետ չենք կանգնում, և Փաշինյանի կողմից հետ չենք ստորակրում ինչ-որ փաստաթուղթ, որը Փաշինյանի խոստացածները իրականություն են դառնում, ապա պատերազմի վտանգը արդեն դառնում է անխուսափելի, պատերազմը դառնում է անխուսափելի, որտեղ Ադրբեջանը վերջերս դա ուժով է անելու, և միջազգային հանրությունը այստեղ ոչինչ չի կարողանալու անել, որտեղ ասելու են, խոստացել եք, չեք արել, նրանք այլ ճանապարհ չեն ունեցել, քան այդ բոլորը ուժով վերցնել։ Այս նարատիվը պետք է փոխել, դա դանելու է պատերազմի, բայց այս առաջարկությունը, որ Վաշինգտոնյան այդ հենց հիմնարկի կողմից է գալիս, որը չեզոք հիմնարկ է, այդ նարատիվով պետք է գնալ, դա գերի խաղաղություն, դա է խաղաղության ճանապարհը։ Դրանով մենք կարողանանք, երբ որ ակնկալիքները ճիշտ տեղում են, խուսափել պատերազմից, այդ հնարավորությունը այսօր կա, բայց որ եթե այդ հնարավորությունը իրականություն դառնա, պետք է ճնշում լինի այսօր Փաշինյանի վրա, որ փոխի իր մոտեցումները, հետ կանգնի իր Պրագյան այդ հայտարարությունից։ Ես իրոք ոչ եմ անում այսօր մեր ժողովրդին, ըմփոստանա այս հարցում, վանչատեր լինի, խնդիր դնի, և այդ խնդիրը սուր դնի, փողոց դուրս կա, այո, այնտեղ որևէ ինչ-որ խնդիր չկա, դա ժողովրդավարական վահանջ է, ժողովրդավարական առարկ է, փողոց եք վահանջեք, որ իշխանությունները փոխեն իրենց դիրքը, և այդ հարցը սուր դրեք, սուր դրեք այն աստիճանի, որ եթե չեք կարողանում փոխել, ապա բարեհաճեցեք գնալ, թող կան մարդիկ, որ դա կարողանան անել։ Եթե դուք ձեզ այս ժամանակների ընթացքում դրել եք միամիսի վիճակում, որ արդեն անհնարին է հետ կանգնել այնինչից, որ արել եք, ապա գնալը ամենաճիշտ ճանապարհն է, և ես իրոք հարց եմ դնում մեր ժողովրդին, դուք ձեզ մի հատ հարց տվեք, մենք զրճալու ենք այս բոլորից, սա մեզ նվաստացնելու է, մենք պետք է փոխենք այս բանակցային դրամապանությունը, նարաթիվը, դրա հնարավորությունը դա դիվանագիտական միջոցները չեն ընսպարվել։ Ես սրանում վաղուց համոզված էի, Միացյալ Նահանգներում իմ հանդիպումներում առավել համոզվեցի,
Եվ այս զեկույցների արդյունքում արդեն խորապես համոզված եմ, որ այդ այլընտրանքը կա, խաղաղ այլընտրանքը կա, այնինչ այսօր Հայաստանի իշխանությունները անում են. Եղեք բանաչկոտ, դրեք խնդիրը, սուր դրեք, կամ փոխեք ձեր կորոշումը, կամ բարեհաջեք գնալ։ Շնորհակալություն։